Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Օրը սկսվում է այսպես, ինչպես բոլորիդ մոտ։ Մեկ բաժակ կոֆեն մեզանից անպակաս է, որը ամենահամով կոֆեն է առավոտ շուտ։ Երբ որ խմում ենք, երկու բաժակ եմ դրել, Աշոտս էլ արթնացել է, պետք է գնա աշխատանքի։ Այսպես։ Ահա։ Նստենք մեր կոֆեն խմենք, վայելենք։ Այսօր էլ թող օրը բարի բացվի, Աստված ջան, բոլորիս համար։ Բոլորս էլ լինենք անփորձանք մեր գործերով, եւ որ օրն էլ լավ անցնում է, անփորձանք, թեկուզ մի բանն էլ պակաս, բայց Աստծուն փառք ենք տալիս ամեն ինչի համար, այն որ լույսը բացվում է դրա համար էլ, առողջ արթնանում ենք դրա համար էլ, էդ է։ Էս ինչ համեղ կոֆե, օй, պոպոկ էի վերցրել, որ պոպոկով խմեմ։ Այսպես բերում, դնում եմ, մոռանում եմ ու չեմ էլ խմում։ Բարև, մամուշ։ Բարև, տղես։ Բարև բոլորի, մենք էլ նախ կոֆե ենք խմում։ Այո, սիրելի հետևորդներ, երեկ ընկույզը կիսատ թողեցի։ Այսօր գործից եկել եմ, գործերս շատացել են, չնայած աղջիկները տանն են, գործերը անում են։ Արել եք, մի քիչ մաքրել եք դե։ Ես մենյում էլ փոխվեց, որոշել եմ ավելուկով սիսեռով ճաշ եփեմ, մենյուն փոխվեց։ Սիսեռը կխաշեմ կուտեն, այստեղ հավի կրծքամիս է, աղցան կպատրաստեմ, կարելի է մի հատ փլավ պատրաստել, բոված, վաղուց չենք կերել։ Կուտեք փլավ։ Ես պոպոկ, որը, աղցան, այս պոպոկը պիտի մաքրենք, որ սուջուխ անեմ։ Տատին չէր արե, ասում ես իրանց համար սուջուխ։ Էս էլ ա գործը։ Լավ, դե կոֆեն սարքի կթողեմ, չեմ մաքրի։ Մինչև սարքես, ես ահագին կմաքրեմ։ Աշոտն է գործի ա։ Այսպես։ Բայց սիսեռը ինչ ես անելու, մամա։ Հենց տենց ուտեք, այնքան համով ա։ Աղցան։ Սիսեռով աղցան էլ ա լինում։ Հա, մե սիսեռը ինչ ձև ինչ էին ասում։ Նոխուդ, նոխուդ, նոխուդ։ Hans Christian Andersen։ Ստեղ ա, Լիլիթեն անգամ կարդում էր։ Hans Christian Andersen, չէ՞։ Հա։ Գիրքը շատ հետաքրքիր ա նկարներ։ Մենք երեխա ժամանակ այդ գիրքը կվերցեինք, մերի նկարները կնայենք, այն երեք հատ աղջիկներ կային, չէ՞, ծաղիկով, կասենք, այս կապույտ ծաղիկը ես եմ, կարմիրը։ Ջրահարսերի կապույտը էլի։ Սիրն ա եղել, սարքիր։ Ինչ եմ արել։ Լինե։ Պլոմբել այս դրա։ Հա, լավ սիրուն ա եղել։ Այո, ատամնաբուժարան էի գնացել։ Պոպոկները դնեմ մի կողմ, հա։ Այո։ Կօգնես կմաքրենք, եկել ես։ Եկել ա իմ կոչաղ, հա, եղունգներ ունես, չես կա։ Բացի սա բերկաները ճղել եմ ապերը։ Դու խմել ես մակ կոֆե։ Արի մի քիչ կիսենք։ Խմում ես։ Դե լավ, որ չես ուզում, մի ուզի։ Սուպից հրաժարվեց։ Մամա, բանջարը այնքան լավն էր։ Ո՞ր բանջարը։ Սպանախ էր, այս անգամ էլ։ Հա, դու ինչ ես էս վերջերս սկսել բանջարներ ուտել, ես զարմանում եմ։ Այն օրը նայում է քուրիկն է զանգե, ասում է այնքան եմ ծիծաղացել, ասում է ճաշի վրա։ Ասում է Նարինե դե։ Ասում է ճաշի անունը կդնեք Նարինե։ Ասում է որ ես առաջի ափսեն կերամ, լցրեցիր կերամ, ասում է աչքի տակով նայում էի, մեր երեխեքը մերին տենց զարմացած նայում էին ինձ։ Թե էս ինչ է, էս ճաշը ինչ է տենց հավեսով ուտում, ասում է ու սկսան ուտել։ Ասում է ճաշի անունը Նարինե կդնես։ Ես ընդհանրապես չունց իմ տենց թթու ճաշը, բայց հետի լավն է։ Բա ես էլ ասացի, լավ է Նարինեն եկավ։ Բայց չէ, բանջարները вообще լավն է, շեֆ։ Եկե սպանող։ Հա։ Սմետանով շատ լավ է։ Էլի պոպոկ մաքրենք։ Ես չեմ կորա։ Այս սենց էլ նայ, սենց վերց գոնե սրան։ Սուջուխի համար է։ Սուջուխ սիրում ես, չէ՞։ Թե կասես էդ էլ չեմ սիրում։ Չէ, դե սիրում եմ, թե չեմ սիրում։ Լավն է, կսարքեմ։ Ուղղակի պիտի կլեփները բան անենք, է, առանձին սինիով վերցնես։ Դե սինի կա, բեր։ Լավ, ասեմ, շնորհակալ։ Մի քիչ օգնի մամայի աղջիկ, մի քիչ մամային օգնի։ Ինքը հեշտ է դուրս գալի միջից։ Այ տենց։ Բա Լիլիթն է գա օգնի կպրծնի։ Ո, չես կարում հանես մեջերից։ Բայց հոտը քաշեցի։ Չեմ տեսել ես։ Հեսա կբերեմ կտամ։ Հələ սպասի։ Ես որը չի լինում, տուր ես կբացեմ, եղունգներդ չկոտրես։ Սենց դիր ստե, որը չի լինում, դանակով կհանեմ։ Փախլավա կարելի էր թխել։ Բայց ինչ ես դու ասում կարելի, դու գիտես, որ ես սիրում եմ այդ Վաղը բանը։ խմորա հիմա ուշ է։ Չես կարել առնես խմորը։ Սառած է, մեր այս սրանք վերցրու է, կլցնենք փախլավայի մեջ։ Այս փշուրները մեկը փախլավայի համար կտրատում ենք։ Ասի գնամ բերեմ։ Գնա։ Լավն է, չէ՞։ Մի փչի, չէ, չէ, մի փչի, գնա, տար, չփչես։ Ես չեմ սիրում օծանելիք, վատանում եմ հոտից։ Համ էլ խոհանոցում պետք չի։ Տերես տակ։ Էդ ինչ էր անունը։ Կարոլինա Հերրերա։ Լավն էր, չէ՞, բայց հոտը։ Ոչ, չէ։ Գիտես, որ ես Ա, չնայած դու չես սիրում չեմ դուխի։ սիրում։ Նայած ինչ հոտ։ Քո դուխին հետ կտամ։ Հա, Հա, այն է, ես ունեմ արդեն։ Դուխին տենում է, վերջանում իմ դուխին։ Բայց ես շատ-շատ եմ օգտագործում։ Դու շատ ես փչում։ Հիշում ես այն Ջիմի Չուից ոնց էի տարածում։ Ոյ, էնի ահավոր էր, քաղցր հոտը։ Բայց դա ամենալավ հոտն է երբևէ։ Քաղցր։ Գուչին էր լավը, չէ՞։ Ես չեմ հիշում, քո դուխիները սաղ էլ ահավոր էին։ Դուխիններից պոչակ անշտացրիր։ Լավ չէր առաջ Օրիֆլեյմի։ Ինչ է, դուխիները։ Հիմա էլ կա էլ։ Ինչ ա փոխվել, գիտես, Oriflame չկա հիմա։ Անում են ման, բայց Հա, Oriflame-ը կա։ Մտածում ես Oriflame-ը չկա։ Հա։ Faberlic-ը կա, Oriflame-ը կա։ Հիշում ես, ես էլ էի ծախում։ Դե 100 բալ զակաս անեինք, չէ՞։ Հա, որ ինչ որ Ամեն ամիս կեսի մի քայլ օգուտ գար, օգուտն էլ ինչ, մի հատ քայլի քայլի նվեր, մի հատ տուշ։ Այդ կոմպտի ծախեիր։ Բայց տուշերը շատ լավ են։ Ես հա հիմա Oriflame-ի տուշ եմ սկսում են։ Վարդագույն տուշը շատ լավն է։ Ամենալավ տուշերն են։ Իրար հետ խոսեցին, գործերս էլ առաջ գնաց։ Երեկ երեկոյան էլ շատ չմաքրեցի։ Հոգնած էի։ Բիսկվիտս էլ նենց կերանք, այլ ընդոնել։ Բա մերի բիսկվիտ սարքի մեջը պոպոկ կտրի։ Չէ, մամ, ես պոպոկով չեմ սիրում, տան գիզի գիզի բաներ ես չեմ սիրում։ Համով ա ալնում պոպոկով։ Ես չեմ սիրում։ Բանանով։ Դու սիրում ես մենակ Հա, բիսկվիտը։ Հա, վերջ։ Շնորհակալություն օգնության համար։ Կարող է հավի կրծքամիսը սառի, կաս մի հատ սալատ սարքել։ Ահա և վերջ, մաքրեցինք, վերջացրեցինք։ Հիմա ես հանգիստ կարող եմ շարել, բայց պետք է ուտելու բան պատրաստենք։ Ծերով ընկա, մերին Ասացի չեմ անի, բայց արեց։ Հավի կրծքամիսը արդեն թելերի է բաժանել, հիմա էլ գազարը։ Ինչ աղցան ես սարքում, Մերի ջան։ Ինչ պատահի։ Իհարկե։ Ես էլ եմ այդպես կարծում։ Ես էլ եմ տենց մեկ-մեկ աղցաններ պատրաստում տունը, ինչ լինում է, կտրում եմ, տապակում եմ, խառնում եմ իրար, նորություն, համեղություն է ստացվում։ Գազարը տա կտրատի։ Նենց լավ գազար է այս գազարը։ Գազար կա նենց անհամ է, չէ՞։ Էսի շատ համով է, քաղցր է։ Ջրալի, քաղցր։ Բոլորն էլ անում են, հա։ Այո։ Տապակվում է, քչանում է գազարը։ Հա, ճիշտ։ Դրանով։ Տարածեմ, որ լավ տապակվի։ Այո։ Այո։ Հա։ Տապակվի, կավելացնի։ Եկամ սխալ արեցին, պետք է։ Ինչի՞։ Մեր մի հատ կոկոս ուզում եմ։ Ինչ ես ասում, Մերին, Լիլի։ Ահա։ Մի փոքր տեն սխտորել եմ տապակում հետը, որ սխտորի համը լավ տա գազարին, ավելի համեղացնի գազարին։ Բոլորը հիմա խառնում ենք իրար միասին։ Ավելացնում ենք կուկուրուզը։ Վերջում սա։ Հավի կրծքամիսը ու կանաչիները։ Իսկ սիսեռը չենք լցնում։ Իսկ սիսեռը մնաց։ Սա մենյուն փոխվեց, այսպես խաշած լցրել եմ ամանի մեջ, կուտեն, շատ համեղ է։ Օ, Հիմա խառնում ենք լավ։ Հա։ Կարող ես մեկ չավելացնենք։ Թթվասերը թողենք այս ճաշակի, չէ՞։ Ով կուզի կլցնի։ Բայց մի քիչ աղ։ Սև բիբեր ավելացրել ես։ Չէ, սև պղպեղ ավելացրու։ Մի րոպե։ Պեղ։ Շատ կծու չլինի։ Ով կցանկանա, թող թթվասեր կամ մայոնեզ ավելացնի ուտի, չէ՞։ Հա։ Կռիվը պրծավ, վերջ։ Աղցանը տես նկարում։ Էջումը տեղադրես։ Հա։ Ես քո պես չեմ։ Էջ չունեմ։ Էջ չունես։ Վատ է։ Ավելուկով ճաշ էի ուզում։ Էփեի են էլ Նոկուտով չէ։ Տեսնենք։ Ձվաձեղ է։ Մա։ Եվ վերջում էլ մեր սիրած կոֆեից։ Հերթով դիմավորում ենք, հերթով գալիս են աշխատանքից։ Մերի, դու էլ ես, չէ՞, ուտելու երշիկ ձվաձեղով։ Աշոտ ջան, գործերդ լավ ա։ Ցածր։ Լիլիթն ուրա չկա։ Ինչ ա նայում Լիլիթ, աշխարհ աշխարհով են իրա հեռուստացույցով։ Չէ։ Հա։ Օհո։ Լիլիթն էր պակաս, Լիլիթն էլ եկավ, չէ՞ Լիլիթ։ Մի հատ սրան բերանն էլ փակենք, որ լավ եփվի։